Բարի օր, հարգելի գործընկերներ, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Ողջունում եմ նաև մեզ ուղիղ հեռարձակմամբ հետևող գործընկերներին։ Ինչպես գիտեք, այսօրվա մեր ասուլիսը նվիրված է գործելով միասին հայ-թուրքական հաշտեցման ծրագրին, և ծրագիրը մեկնարկել է սեպտեմբերի 13-ին, թարգմանություն։ Բարձրախոսով։ Welcome everybody. I also welcome those who are present and those who are following us online. We gathered today here to speak and share about the ongoing project Acting Together that has been initiated by Եվ սեպտեմբերի 13-ին մեկնարկել է ծրագիրը, առաջին փուլի արդյունքներին այսօր կտեղեկանանք, և այս արդիվ մեդիա կենտրոնում հյուրընկալել ենք։ Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մաթիաս Քեսլերին, DVV International Թուրքիայից Այշե Օկտամին, DVV International կազմակերպության տարածաշրջանային գրասենյակի տնօրեն Մաթիաս Կլինգենբերգին, Հազարաշեն ազգաբանական հետազոտությունների հայկական կենտրոնից Հայկակ Արշամյանին, և նշեմ, որ տեսազանգի միջոցով մեզ հետ կապ կհաստատի Թուրքիայից Օզլեմ Չայքենդը, ով պատմության հիմնադրամն է ներկայացնում։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, ներկա գտնվելու համար, և ձեր թույլտվությամբ առաջին հարցը ուղղում եմ դեսպանին։ Պարոն դեսպան, այս ծրագիրը ֆինանսավորվում է Գերմանիայի արտաքին գործերի նախարարության կողմից։ The project has been initiated by DVV International, and the donor is the German Foreign Office. Here today we are glad to host His Excellency the Ambassador of Germany, representatives of DVV International's partner organizations Tarif Vakıfı and Hazarashen Center for Ethnological Studies. The first question will be to His Excellency the Ambassador. Պարոն դեսպան, կհնչեցնեք ձեր գնահատականը այս ծրագրի իրականացման կարևորության վերաբերյալ։ Ծրագրի իրականացման վերաբերյալ, կարևորության վերաբերյալ կխնդրեմ ձեր գնահատականը հնչեցնեք։ Will you please share with us your thoughts? Is it important to have this project here? Good afternoon, ladies and gentlemen. I welcome you to this press conference. First of all, I would like to express my gratitude to DVV International for the preparation of this press conference, and of course for implementing the Armenian-Turkish project Acting Together. Հարգելի հյուրեր, ողջունում եմ բոլորիդ այստեղ, և շնորհակալություն եմ հայտնում այստեղ լինելու համար, ու շատ ուրախ ենք խոսել գործելով միասին ծրագրի մասին։ For many years, we have a very trustful and close cooperation, we, the German government, with DVV International, especially here in Armenia. Գերմանիայի կառավարությունը և DVV International-ը երկար տարիների հաստատ և կայուն համագործակցության մեջ են եղել, և նաև այս համագործակցությունը շատ կարևոր է եղել DVV International Հայաստանի հետ։ My special thanks go to Ms. Luzine Karatyan and her team here in Erivan, and to Matthias Klingenberg from Tiflis, Georgia, who is heading the whole project. Հատուկ շնորհակալություն եմ հայտնում Տիկին Լուսինե Խարաձյանին, որը DVV International-ի Հայաստանյան գրասենյակի Լինգենբերգին, որը Թբիլիսիի գրասենյակի տարածաշրջանային տնօրենն է, և նաև այս ծրագրի նախաձեռնողներից մեկը։ As it was said already in the introduction, we have invited you, we, the German Embassy, together with DVV International, to present a very sophisticated and demanding Armenian-Turkish project.
ինչպես արդեն ասվեց, մենք Գերմանիայի դեսպանատունը եւ DVV International-ը բոլորի հրավիրել ենք այստեղ ներկայացնելու բավական խորը հայ-թուրքաշտեցման մի ծրագիր. Why such a project? You know that in the year 2009 protocols were signed between Armenia and Turkey, for example about diplomatic relations and the development of their bilateral relations. Unfortunately, these protocols were never became effective. You know the reasons. Anyhow, I think it's still important to work on this political level between the two countries. Ինչի է այս ծրագիրը կարևոր? Դուք բոլորդ գիտեք, որ 2009 թվականին Հայաստանի եւ Թուրքիայի միջև գործընթաց սկսվեց, քաղաքական դիվանագիտական գործընթաց, սակայն նաեւ ձեզ բոլորի հայտնի պատճառներով գործընթացը կասեցվեց։ Սակայն միևնույն է, մենք գտնում ենք, որ քաղաքական մակարդակում կարևոր է շփման պահպանությունը։ But I'm deeply convinced that diplomatic efforts alone are not sufficient. Ես նաև համոզված եմ, սակայն, որ դիվանագիտական ջանքերը միայն բավարար չեն հաջողության համար. Rapprochement or even reconciliation can only succeed when the populations of two countries are involved in it. Մերձեցումը կամ հաշտեցումը կարող է միայն դրական արդյունք տալ, երբ որ երկու երկրների հասարակությունները ներգրավված են այս գործընթացում։ We all know, and this is not only true for the relationship between Armenia and Turkey, that emotions, deeply rooted emotions, is maybe the most difficult obstacles for peace and reconciliation between peoples. Մենք բոլորս գիտենք, եւ սա միայն Հայաստանի եւ Թուրքիայի օրինակի վրա չի, որ կարելի է ցույց տալ, որ զգացմունքայնությունը այս հարցերում, խորը արմատակալած զգացմունքայնությունը շատ դժվար կարող է դարձնել ուրեմն երկու հասարակությունների միջև շփման հեռանկարներն ու հնարավորությունները։ As a German, I can say and have a look into our past, the reconciliation processes between Germany and France, which used to be our arch enemy for decades or even centuries, with Poland and other countries, states in Central and Eastern Europe, and in particular with Israel, would not have been such so successful if we had not a vivid exchange between our people. Որպես գերմանացի ես կարող եմ ասել, որ Գերմանիայի փորձը հաշտեցման Ֆրանսիայի հետ օրինակ, որը դարեր շարունակ եղել է Գերմանիայի հիմնական ճշնամին, ինչպես սակայն կենտրոնական արևելյան Եվրոպայի երկրներում տեղի ունեցող մերձեցման գործընթացների, բայց կարևորը գույնը նաև Իսրայելի հետ ուրեմն հաշտեցումը, հաշտեցման գործընթացները, ուրեմն գործընթացներում շատ կարևոր են եղել մարդկանց շփումը, հասարակությունների շփումը։ And this is exactly the approach of this project of DVV International. Yes, so hence DVV International-ի մոտեցումն է նաև այս ծրագրում։ Similar to the project Speaking to One Another, it was another project implemented by DVV International, also supported by the German government. This project should help to bring especially young people from both countries together and to start a dialogue on history, in particular how you perceive history. Ինչպես այս ծրագրի նախորդող ծրագիրը, խոսելով միմյանց հետ, որը նույնպես DVV International-ի կողմից էր նախաձեռնված եւ ֆինանսավորում էր Գերմանիայի կառավարության կողմից, գործելով միասին կազմակերպված է, որպեսզի երիտասարդները երկու հասարակություններից կարողանան միասին ժամանակ անցկացնել եւ խոսել պատմության դժվար դրվագների մասին. And to experience history in a very practical way,
not just to have a look into textbooks. Եվ պատմությունը զգալ ու վերապրել բավական անձնավորված մակարդակի վրա, ոչ թե միայն գրքերում եւ դասագրքային մակարդակով այն տեսնել. But to meet those who experience this history with discussion, with talks, and to understand how these people felt when it happened. Կարևոր է, որպեսի կոնտակտ հաստատվի մարդկանց մեջ, որպեսի մարդիկ եկողները, երիտասարդ մասնակիցները հասկանան, թե ինչ են մարդիկ զգում եւ ինչ են զգացել, երբ այս դեպքերը տեղի են ունեցել. So I'm convinced that this kind of encounters, of dialogue, of meetings, both here in Armenia and in Turkey, can contribute to reconciliation between the two peoples. Ես համոզված եմ, որ այս տիպի հանդիպումները Հայաստանում եւ Թուրքիայում պիտի նպաստեն մարդու ժողովրդների մերձեցմանը. Maybe I explain now more in detail about the project itself. Եվ միգուցե հիմա մի քիչ ավելի մանրամասն խոսեմ բուն ծրագրի մասին. It is implemented by DVV International, but the main actors are the two partners in Armenia and Turkey, Hazara Shen in Armenia and Tari Vakfi in Turkey. Ծրագիրը իրականացվում է DVV International-ի կողմից, բայց համապատասխանաբար երկու երկրներում հիմնական գործընկերները եւ իրականացնողներն են Հայաստանում Հազարաշեն ազգաբանական հետազոտությունների կենտրոնը եւ Թուրքիայում Թարիֆ Վակֆուն, այսինքն պատմության հիմնադրամը կազմակերպությունը։ The project has different components, but the most important component are joint journey here in Armenia and in Turkey. Ծրագիրը բավական բազմաշերտ է, բայց նրա հիմնական նպատակը երիտասարդների միացյալ ճանապարհորդությունն է այստեղ Հայաստանում եւ Թուրքիայում։ From the both sides, 10 young people from Armenia were invited and 10 young people from Turkey, and they traveled already to Gumri, Tallinn, Echmiadzin and Erivan. Երկու կողմից 10-ական երիտասարդներ են ընտրվել ծրագրին մասնակցելու համար եւ նրանք արդեն ճանապարհորդել են Գյումրի, Թալին, Էջմիածին եւ Երևան։ And this happened this week from the 13th to 22nd of September, so it's the last day of this journey. Եվ այս ամենը հենց այս հիմա է տեղի ունենում, ամսի 13-ին է սկսվել ճանապարհորդությունը եւ 22-ն է այսօր, ցա վերջի օրն է ճանապարհորդության։ The second leg of this journey in Turkey will take place next year. Ծրագրի երկրորդ հատվածը Թուրքիայի հատվածը տեղի ունենալու հաջորդ տարի։ Thank you very much. If you have further questions or if you would like to Շնորհակալ եմ, եթե հարցեր ունեք, խնդրեմ ասեք։ Խոսքը փոխանցենք Մաթիաս Կլինգենբերգին, որոն Կլինգենբերգ թե դեսպան ներկայացրեց ծրագիրը, ընդհանուր առմամբ խնդրեի մասնավորապես ծրագրի ընթացքին ծանոթացնեք, ընդհանուր ամփոփ կերպով խոսելով ծրագրի նպատակների մասին։ Thank you very much, Your Excellency. Now we will ask Mathias Klingenberg, the regional director of DVV International, to take the floor. Mr. Klingenberg, His Excellency already spoke about the overall scope of the project. Would you please share the details of how it's proceeding and what are the difficulties? So, can you hear me? Yes. The initial idea was to make a journey from Turkey to Armenia, from Istanbul to Yerevan. We had, as Mr. Ambassador already said, we had to postpone one part of the journey, the Turkish part, because of security reasons and the actual political situation in Turkey. That's why we started here in Armenia to make the journey, and I can only add up a little bit what was planned. It consists of 5 elements, so the journey. Second, we have something called like Growing Archive. This is a mobile exhibition
There's also Carmen Beckenbach there in the room, who is the curator of this archive. It's today, after this press conference, you can see this growing archive on Maschdorz Park. It will be in the public space. Everybody can come and contribute, and we come into a dialogue and an interaction with citizens on the historical events, on the genocide, on reconciliation, all these issues. This is one component. Then second component, we have two writers, one from Turkey and one from Armenia, who will write a diary of the travel. So they will share with us later from their perspective what they have experienced on this travel. So we have two writers, and the third, and Alietis knows it, that's why I can go on, I think. And the third thing is that we have public events. We go from city to city, as Mr. Ambassador has said correctly, Ecmiadzin, in Tallinn, and so on. So in each city there were public events. And we have a road magazine, a road mag, as we call it. We have a magazine, and the first draft is over here. So this is just the draft version, and it will be printed later, also with the Turkish part together, but I can maybe open it, how it looks like. It's just printed, it just came out of the printing house an hour or 20 minutes ago. So it's very fresh. And we have an oral history component, like in all other projects that we did before. Students, colleagues, people are going out to interview citizens of both countries to talk about remembrance, post memories, about their perception of the other, and things like that. Have I forgotten one component? No, I think. Yes. Avidis will translate now. Ուրեմն, ինչպես պարոն Դեսպանը շատ դիպուկ նշեց, ծրագիրը նախատեսված էր սկսել Թուրքիայից, ուրեմն, սակայն այնտեղ ներկայիս իրավիճակի պատճառով հնարավոր չեղավ սկզբից, ուրեմն, Թուրքիայի մասը իրականացնել և հետո գալ Հայաստան, և այդ պատճառով փոխվեց հերթականությունը. Մեր ծրագիրը ունի 5 հիմնական բաղադրիչ մաս, որոնցից մեկը աճող արխիվի գաղափարն է. Աճող արխիվը մի ցուցահանդես է իրականում, արխիվային ցուցահանդես է, որը մենք հավաքում ենք մեր ամբողջ ճանապարհորդության ընթացքում այն բոլոր տեղերից, որտեղ մենք լինում ենք. Այնտեղ կարող են լինել մարդկանց պատմություններ, նկարներ, իրեր, որոնք մարդիկ կուզենան, որ մենք ցուցադրենք, և այս բոլորը ուրեմն ցեղասպանության և ներկայիս իրողության մասին պատմելու մի ձև է ցուցահանդեսի կուրատորը այստեղ է, Կարմեն Բեկենբախը, եթե հարցեր կունենաք, խնդրեմ. Հաջորդ բաղադրիչը ծրագրի գրողների բաղադրիչն է. Մենք ունենք երկուական գրող Հայաստանից և Թուրքիայից մեկական, և նրանք ամբողջ ճանապարհը անցնում են մեր թիմի հետ, և օրագրային նոթեր են անում, որոնք հետագայում պիտի վերածվեն գրքի, այսինքն առանձին մի մաս պիտի դառնան ծրագրի. Սրանից բացի երրորդ բաղադրիչը, որ կա, դա հանրային միջոցառումներն են. Ամեն տեղ, ամեն կայան, որ ծրագիրը ունի, մենք փորձել ենք համեմենք այսպիսի հանրային միջոցառումներով, որտեղ մեր խումբն է, որտեղ իրենք կարող են տարբեր ձևաչափի լինել, դասախոսություններից, ցուցահանդեսներից սկսած, միջև քննարկումներ, բեմականացումներ, ուղղակի հանդիպումներ. Բայց գաղափարը այն է, որ ամեն տեղ, որտեղ խումբը կանգնում է, պետք է տեղի բնակչության հետ շատ անմիջական շփման մեջ մտնի, հիմնական, և Հայաստանում, և Թուրքիայում. Մյուս բաղադրիչը դա ճանապարհային ամսագիրն է, կամ road mag, ինչպես մենք ենք իրեն անվանում. Սա մի ամսագիր է, որը պատրաստվում, գրվում և վերջում տպագրվելու է ճանապարհի ընթացքում, և առաջին տպագրությունը հիմա ձեզ Մատյասը ցույց տվեց, ինքը հենց նոր է տպագրատնից դուրս եկել. Այստեղ պարփակված են այն բոլոր նյութերը, կամ որքան որ հնարավոր էր հասցնել այստեղ գրել, ինչ այն մասին, թե մենք ինչ հանդիպումներ ենք ունեցել, ինչ մարդկանց հետ ենք ծանոթացել, ինչ նկարներ ենք արել ճանապարհի ընթացքում. Վերջին բաղադրիչը դա բանավոր պատմության բաղադրիչն է, որը միշտ է եղել մեր բոլոր ծրագրերի մեջ. Սա ենթադրում է դաշտային աշխատանք, և մեր մասնակիցները
այն տեղերում, որտեղ մենք կանգառ ունենք, հանդիպում են մարդկանց, գնում են ընտանիքներ, գնում են տներ եւ խնդրում կիսվել իրենց անձնական կամ ընտանեկան պատմություններով, որը եւս շատ-շատ կարեւոր է իրողությունը եւ մարդկանց եւ երկիրը հասկանալու համար. Add one sentence. So if you're interested, everybody seeing this now or hearing, there's a Facebook group called Acting Together. You can join and then you get all the news on the travel and what the products that we are producing and each and everything. So. Մենք նաև ունենք Facebook-յան խումբ, որը կոչվում է Acting Together, եւ եթե դուք հետաքրքրված եք, հավանեք այն Facebook-ում եւ այսուհետ հաղորդակից կլինեք, բայց նաև կտեսնեք, թե ինչ ճանապարհ ենք անցել եւ ինչ ենք արել այս ճանապարհի ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Կլինգենբերգ։ Հաջորդ հարցը ուղում եմ Այշե Օկտամին, ով ներկայացում է DVV International-ը Թուրքիայից։ Տիկին Օկտամ, ինչպես կգնահատեք հայ եւ թուրք մասնակիցների համագործակցությունը այս ծրագրի շրջանակներում։ Thank you, Mr. Klimkberg. My next question is to Ayşe Oktem, who represents DVV Turkey here. Ayşe, how would you, what do you think about the relations and communication between the Armenian and Turkish participants in the framework of? It's okay? You hear me? Okay. I think it was a good relation between the participants. And I think it has to do with that our participants, when I say our participants, I mean the participants from Turkey, all have come here and said, just when we spoke to them in Turkey, that they are recognizing genocide. And for us also, as the organizers, this was a first step to say you should recognize genocide when you come here. And I think for the relation between Armenian and Turkish people, it is a precondition that the Turkish side recognizes genocide. And I think because we did it, we had very good relations, and the participants had very good relations amongst them. It was very touching for... Okay. Ես կարծում եմ, որ երկու խմբերի միջև հարաբերությունը բավական լավ ստացվեց և ստացվում է. Սրա պատճառների կարող եմ նշել այն էր, որ երբ որ մենք Թուրքիայում դեռ հավաքագրում էինք ուսանողներին հարցազրույցների ժամանակ, երբ որ շփվում էինք նրանց հետ, իրենք արդեն մեզ ասում էին, որ ձևաստվանությունը ճանաչում են, բայց բացի սրանից իմ կարծիքով նախապայման է, որ հայ-թուրքական հարաբերություններում թուրքական կողմը առաջինը քայլանի եւ ասի, որ իրենք ճանաչում են ձևաստվանությունը։ For the participants from Turkey, mainly Turks, Turkish and Kurdish people, it was very touching to be here. I think that all our participants were very, and me too, were very grateful to have the opportunity to come to Armenia, and we were welcomed very warmly here. And this very warm welcome was very touching for us, I think. I think I can say this from the point of view of the participants. One of the participants is here, you can ask also Lokman, that we were welcomed so warmly after all the burden of the history, and that we can speak with one another. Yes, okay. Թուրքիայի կողմից խմբում հիմնականում ներգրաված էին թուրք եւ քուրդ մասնակիցներ, եւ ես պիտի ասեմ, որ շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար Հայաստան գալու, բայց նաեւ շնորհակալ եմ շատ ջերմ ընդունելության համար, որովհետեւ այդ սա մի բան է, որը մեզ ամենաշատը հուզեց։
ուրեմն մասնակիցների տեսանկյունից մարդկանց հետ շփվելը եւ իրենց կողմից այդ ջերմ ընդունելության արժանանալը ամենամեծ բանն էր, որ մենք այստեղ տեսանք ու ամենակարևորը մեզ համար։ Դուք այս կարող եք հարցնել նաեւ հենց ներկայացուցիչին մասնակիցների լոկմանին, ով որ նստած է այստեղ։ Եվ շատ կարևոր է, որ պատմական այս ծանր բերից հետո մենք կարողացանք այսպիսի շփում հաստատել երկու խմբերի միջև։ Պարոն Աշամյան, ինչպիսի այս նախագծի իրագործումը մեզ համար, ինչպիսի նշանակություն եւ կարեւորություն ունի, եւ ինչ է կարծում, ինչպիսի հնարավորություն է սա Թուրքիայի համար։ Thank you, Aisha. Mr. Arshamyan, what do you think what this project means for us and what it means for Turkey? Ես անձամբ ինքս արդեն վերջին 5 տարվա ընթացքում մասնակցել եմ բազմաթիվ հայ-թուրքական ծրագրերի, եւ այդ ծրագրերի ընթացքում ամենակարևորը իմ համար մարդկանց միջև կապերն են, որովհետեւ հատկապես վերջին տարիների ընթացքում Թուրքիայի վարած այն քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը ոչ միայն Հայաստանի նկատմամբ, այլև տարածաշրջանում, ուղղակի այդ պետությանը, այդ երկրին հեռացնում է հաշտեցման բոլոր հնարավորություններից, սակայն մարդկանց, այսինքն հասարակության մեջ, ասա հատկապես չեն գնես։ I have been involved in Armenian-Turkish, various Armenian-Turkish projects throughout my life, the last 5 years. And for me, the most important thing throughout this time has been the establishment of personal relations among the people. Because unfortunately, the policy that Turkey adopted is that of, or leads to alienation of its neighbors. And in this sense եւ փաստացի երկու երկրների, այսինքն պետական մակարդակով հարաբերություններ գոյություն ունեն, չնայած հնարավոր է նաեւ որ այդ կուլիսային, այսինքն բանակցությունները միշտ լինում են, միշտ գնում են, բայց այս պահին Թուրքիան տարածաշրջանում վարում է լրիվ այլ քաղաքականություն, ոչ միայն չհաշտեցման, այլև նույնիսկ ավելի բորբոքում է տարածաշրջանում տարբեր երկրների եւ ժողովուրդների միջև խմորումներ, բայց ամենակարևորը այն է, որ նույնիսկ այս ծրագրի շրջանակներում միշտ համոզվում ես նմանատիպ ծրագրի շրջանակներում, երբ որ հանդիպում են Հայաստանից եւ Թուրքիայից երիտասարդներ, նրանց միջև անմիջապես հաստատվում է այդ կապը, եւ նրանք կարողանում են իրար հետ լեզու գտնել, նրանք կարողանում են իրար հետ աշխատել, նրանք կարողանում են իրար հետ ընկերություն անել, եւ որքան շատ լինեն նմանատիպ ծրագրերը տարբեր մակարդակներում, հասարակության տարբեր շերտերում, այնքան հասարակությունների գոնե միջև երկխոսությունը առաջ կգնա։ Yeah, and since there are no at least publicly announced political relationships or talks among the government of Armenia and Turkey, I again would like to stress the importance of doing this kind of dialogue projects on the level of societies, on personal levels, where people would come together, and the experience shows that that when Armenian and Turkish or young people from Armenia and Turkey, when they come together, these kind of friendly relations are quite frequently and easily established. And this is the most inspiring thing given the darker political picture of this region. Եվ այսօր աշխարհում առաջ են գնում այն հասարակությունները, այն երկրները, այն մարդիկ, ովքեր աշխատում են ցանցերով. And today, people who are working in networks, who are working together, are those who actually succeed. Եվ նաև ես կոչ եմ անում բոլոր այն երկրներին, ովքեր եվրոպական երկրներին եւ արեմեցյան երկրներին, ովքեր ներգրաված են եղել նախորդ հայ-թուրքական պրոտոկոլների
զարգացման եւ ստեղծման գործում ճնշում գործադրել նաեւ վերստին մեկ անգամ Թուրքիայի վրա, որպեսզի թուրքական իշխանությունների վրա, որպեսզի ինչ որ կերպ, այսինքն հարաբերությունները, դիվանագիտական հարաբերությունները հնարավոր լինի հաստատել երկու երկրների միջև. And I would also like to call upon those countries who have initiated and who have led the process of the rapprochement of the Armenian-Turkish protocols. I would call upon them to continue to put pressure on the Turkish state so that there would be diplomatic relations. Because there can be no borders in 21st century. Closed borders in 21st century. Եվ այն վիճակում, ինչ վիճակում որ գտնվում է Հայաստանը վերջին 20 տարում, ուղղակի նոնսենս է։ And the reality that there are closed borders for the last 20 centuries is a sensation. 20 years is a sensation. Այսքանը։ Ներողություն։ Փորձենք կապ հաստատել Թուրքիա։ We will try to get in touch with Turkey now. Tikin Chaykent, lusum ek mes? Özlem, do you hear us? Chek lusum mes? Özlem, can you hear us? I can hear can you hear me? Yes. Ես հիմա իմ հարցը հնչեցնեմ։ Տիկին Չայքենտ, ինչպիսին է Թուրքիայի արձագանքը նմանատիպ նախագծերին, ինչպիսի կարևորություն ունի այն Թուրքիայի համար նման ծրագրի իրագործումը։ Özlem, what is in your opinion the response from Turkey towards this kind of projects and what are they important for Turkey? Can you hear me? No, not yes. Really. The connection is that, unfortunately, I had to come back on Sunday. I am doing this now on Skype. Can you hear me? Yes. Okay. Özlem, I would like to say... Özlem, sorry. Could you please switch off the video and just keep the voice? Thank you. Is that better now? Yes. Okay. So I would like to say something about the Tarih Vakfı. Presenting Tarih Vakfı here, it was established in 1991, and that might give you also an idea about how specific or a lot of effort engaged dialogue with Armenia. So this year, for instance, unfortunately, we cannot hear it. The connection is too bad, unfortunately. Ցավոք սրտի, կապի հետ կապված խնդիր ունենք։ Պարոն Դեսպան, թեմայի հետ մեկ հարց իմ կողմից եւ հաջորդիվ ձեզ հնարավորություն կտամ, հարգելի գործընկերներ, ծրագրից դուրս, բայց թեմային առնչվող հարց եմ ցանկանում տալ։ Պարոն Դեսպան, կարող եք խնդրեի անդրադառնալ Գերմանիայի Բունդեսթագում հայոց ցեղասպանության վերաբերյալ քննարկումներին։ Ինչպիսի փուլում է այն եւ հնարավոր է առաջիկայում հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ բանաձև ընդունվի։ So unfortunately because of the bad connection we could not continue with our colleague from Turkey, Özlem. But I have another question for Mr. Ambassador here, the question may be a bit out of scope of the project, but it pertains very much to the topic of it. Would you tell us a bit about the current situation
concerning the bill on recognizing the genocide in Bundestag, and whether there would be, we can hope that the bill will succeed and it would be recognized. If I can add to it, I think that the year 2015 was very much important for Armenia. Nobody can say anymore anywhere in the world what happened 100 years ago. We had a very lively debate in Germany, as you know, and I would like to recall the statements and the speech by our federal president, Gauck, at the service in Berlin, and also the remarks by the president of the German Bundestag, Professor Lammert, as well the lively debate we had in the Bundestag. Խոսք չկա, որ 2015 թվականը շատ կարևոր է Հայաստանի համար, եւ այս առիթով Գերմանիայում նույնպես քննարկումներ են, թեժ քննարկումներ են եղել, ուրեմն մեր քաղաքը, Գերմանիայի նախագահը արտահայտվել է այս առիթով եւ Գերմանիայի Բունդեստագում թեժ քննարկումներ են տեղի ունեցել. And indeed, what is still missing is the resolution by the German parliament. Եվ իսկապես այն ինչ որ մենք հիմա ունենք դա Գերմանիայի պարլամենտի որոշումն է. My understanding was that there will be a resolution this fall. Եվ որքանով ես տեղյակ եմ այս աշուն մենք ինչ պիտի ակնկալենք այն. And there are proceedings within the German parliament, but I cannot give you a definite date when this resolution will be adopted by the parliament. Եվ Գերմանիայի Բունդեստագում հիմա լսումներ են, բայց ես չեմ կարող ցավոք սրտի կոնկրետ օր ասել, թե երբ ուրեմն օրնագիծը պիտի քննարկվի. If I may add, this topic is very high on the agenda in different areas in Germany. Նաև պիտի ավելացնեմ, որ այս թեման շատ կարևոր է Գերմանիայում տարբեր ոլորտների համար. Just this morning the Minister of Culture of the German state of Saxony-Anhalt, Mr. Dorgalo, arrived with his delegation here in Erevan. Հիմա Սաքսոնիայի մշակույթի նախարարը Երևանում է իր պատվիրակությամբ. We both visited just after the arrival this morning the genocide memorial and the genocide museum, and for both of us it was extremely emotional. Մենք երկուս այս առավոտը իրեն ժամանումից հետո մենք երկուսով այցելել ենք ցեղասպանության թանգարան եւ ցեղասպանության հուշահամալիր, եւ մեր երկուսի համար սա շատ զգացմունքային էր. And he informed me and also the media which were at the place that the state of Saxony-Anhalt is just preparing new history textbooks. Նա տեղեկացրեց ինձ եւ նաեւ մամուլին, որ Սաքսոնիան պատրաստում է նոր պատմության դասագրքեր. And one of these chapters will be one chapters will be about the genocides of the last century, including the one in Armenia. Եվ գլուխներից մեկը վերաբերվելու է անցած դարում տեղի ունեցած ցեղասպանություններին, ներառյալ հայոց ցեղասպանությանը. And once again, maybe I come back to the topic. It's not enough to work on a high political diplomatic level. It is important that the population know more about each other. Եվ միգուցե ես նաև վերադառնամ մեր թեմային, որովհետև դիվանագիտական բարձր հարաբերություններում շփումը ոչ միշտ է բավարար եւ շատ կարեւոր են մարդկանց հասարակությունների շփումները. And this holds true also for the relationship between Germany and Armenia and the population and the people in Germany and in Armenia. Եվ սա նաեւ վերաբերվում է Հայաստանի եւ Գերմանիայի մասին, Հայաստանի եւ Գերմանիայի շփումներին, նրանց բնակչության շփումներին. So this year was very important to make this issue prominent also in the media, through the media, and to be understood by the German population. Եվ շատ կարևոր է, որ
հենց այս տարի մամուլով ընդհանրապես կարևոր է, որ Գերմանիայի բնակչությունը տեղեկանա այս խնդրի մասին հենց Գերմանիայում։ Շնորհակալություն։ Հարցի իրավունքը փոխանցում եմ իմ գործընկերներին, խնդրում եմ խոսափողը վերցրեք։ You are welcome to ask questions now. Խնդրում եմ ներկայացեք եւ ձեր հարցը ուղեք բանախոսներին։ Իրավունք թերթ Սոնա Դավթյան, իմ հարցը վերաբերում է եւ պարոն Դեսպանին եւ նաեւ մեր թուրք ներկայացուցչին Աշիա Օկտամին։ Իհարկե հնչեցիք հարցը Բունդեսթագի կողմից հայց ցեղասպանությունը ճանաչելու վերաբերյալ էր։ Ուղղակի կուզենայի մի ուրիշ այսպես ավելացում անել։ Եթե Գերմանիայի խորհրդանը միջև այժմ հստակության չի ճանաչել հայց ցեղասպանությունը եւ չի դատապարտել, մի տեսակ անհասկանալի է խոսել եւ պահանջել հայ-թուրքական հաշտեցման մասին։ Եվ երկրորդ հերթին ընդունում եք, որ Գերմանիայի կողմից ճանաչումը միայն կօգնի երկու երկրների հաշտեցմանը, այսինքն արդյունքները էլ ավելի տեսանելի կլինեն։ Շնորհակալություն։ Սոնա Դավթյան, the question is to Ms. So, representatives of Turkey. So we spoke a bit about the bill and the resolution in German Bundestag, but feel that it's awkward about reconciliation when Germany did not recognize the Armenian genocide as such. Don't you think that Germany can play a very crucial, a very key role in the process of recognition? Try to explain. There's a process in Germany, and we expect a resolution from the German Bundestag. But I think the reconciliation between Turkey and Armenia should not depend on recognition by other parliament, other states. It should. Ինչպես ես արդեն բացատրեցի, Գերմանիայում Բունդեսթագում հիմա ընթացքի մեջ է Սպանաձևի քննարկումը, լսումները, բայց նաև ասացի եւ նորից կուզեի ասել, որ ուրեմն մերձեցումը, հաշտեցումը Հայաստանի եւ Թուրքիայի մեջ չպետք է կախված լինի միայն օտար երկրների, այլ երկրների որոշումների եւ ճանաչման վրա։ I cannot represent Turkey as a state, of course. I can represent a little bit Turkish civil society. I think, yes, it's our task to change the policies of the government. And I think when we as Turkish civil society are strong, and when in the Turkish society, or in the society of Turkey, it's not only Turkish, it's Turkish and Kurdish and the other ethnicities in Turkey, when we accept as citizens of Turkey, when we recognize genocide, then any government will be forced to recognize it too. I can say, for me as an individual or as a citizen of Turkey, this year we prepared the commemorations, we made the commemoration on 24th of April in Istanbul also. When this year we prepared the commemorations, we said that what we want is kabul et, tanı, recognize, af dile. It's not apologize, it's ask for forgiveness, and tazminet, compensate. And I think a real reconciliation only will be possible if we are so strong, we as the society or we as the peoples of Turkey, if we are so strong that any government of Turkey is forced to recognize genocide and is forced to ask for forgiveness. I'm
Ես իհարկե չեմ կարող խոսել թուրքական պետության կամ կառավարության անունից, ես կարող եմ խոսել թուրք քաղաքացիական հասարակության անունից, և ես պիտի ասեմ, որ եթե քաղաքացիական հասարակությունը երկրում բավական հզոր է և ուժ է ներկայացնում, և մենք որպես Թուրքիայի քաղաքացիներ, բայց ոչ միայն թուրքեր, այսինքն այլ էթնիկ խմբեր, թուրքեր, քրդեր, այլոք, եթե մենք ճանաչում ենք ցեղասպանությունը և եթե մենք աշխատում ենք այս ուղղությամբ, ապա ցանկացած երկրի ցանկացած կառավարություն, այսպես թե այնպես, ստիպված պետք լինի ցեղասպանությունը ճանաչել։ Երբ որ մենք այս տարի Թուրքիայում կազմակերպում ենք ցեղասպանության հիշատակման արարողությունը, մենք որոշեցինք, որ մենք երեք հիմնական դրույթ պիտի առաջ քաշենք, մեկը ճանաչումն էր, մյուսը ներողամտության հայցումը և մյուսը կոմպենսացիան հատուցումը։ In this sense, I hope that Germany will recognize genocide too, but I hope that for us it will not be the pressure from other countries, it will be our own pressure from the peoples of Turkey that will force the government to recognize genocide. Եվ այս առումով ես իսկապես հույս ունեմ, որ Գերմանիան կճանաչի ցեղասպանությունը, բայց ես նաև մեծ հույս ունեմ, որ այս ճանաչումը կլինի, ցեղասպանության ճանաչումը կլինի ոչ թե Թուրքիայի վրա արտաքին ուժերի ճնշումն ու ազդեցությունը, այլ կլինի ճնշումը ներսից, Թուրքիայի ժողովուրդների ճնշումը Թուրքիայի կառավարության վրա, որպեսզի ցեղասպանությունը ճանաչեն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կխնդրեմ մեկ րոպե մեզ Օզլեմ Չայքենդի հետ տեսակապը չստացվեց, բայց մեզ նամակագրությամբ է փորձեք կապ հաստատել և իր մեկնաբանությունն է փոխանցել մեզ, կխնդրեմ ընթերցել և թարգմանությունն ապահովել։ Tari Vakıfi puts great efforts into contributing to the history of minorities in Turkey and tries to increase awareness of their heritage. This project is very important for us to create dialogue, further friendship and understanding between each other. Okay. I would like to thank all our partner organizations, DVV International, Armenia and Hazarashen. It is important for us to record the memories of ordinary people, to listen to the histories of people who suffered genocide. And of course, to all of our participants. I would like to thank Lucine, Avetis, Arsen and Taikang for making us feel at home in Armenia, and of course, to all of participants. Չէ, գնացեք, վերև գնացեք, ես թարգմանելով կգամ։ Ուրեմն Թարիֆ Վակֆին մեծ ջանքեր է գործադրում, մեր փոքրամասնությունների պատմությունը Թուրքիայում և փորձում է բարձրացնել նրան ժառանգության վերաբերյալ գիտելիքները։ Այս ծրագիրը շատ կարևոր է մեր համար, քանի որ այն դիալոգ է ստեղծում, նաև ընկերություն և միմյանց միջև մարդիկ կարողանում են իրար հասկանալ և լինել հասկացված։ Շատ կարևոր է մեր համար սովորական մարդկանց հիշողությունների գրանցումը, մարդկանց պատմություններ լսելը և հատկապես այն մարդկանց, ովքեր ապրել են ցեղասպանություն։ Նաև շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկեր կազմակերպություններին, DVV International-ին, Հայաստանյան և նաև Հազարաշենին։ Հատկապես շնորհակալություն եմ հայտնում Լուսինեին, Ավետիսին, Արսենին և Հայկակին մեզ տանը զգալու համար Հայաստանում և նաև մեր մասնակիցներին։
Շնորհակալություն ընթերցելու եւ թարգմանություն ապահովելու համար, պարոն Արշամյան, եւ շնորհակալություն Տիկին Չայքենդին, հարգելի գործընկերներ, հարցեր ունեք։ Բունդեսպան, չնայած ձեր պարզաբանմանը, ես կրկին ուզում եմ անդրադառնալ Բունդեսթագում հայոց ցեղասպանության տերմինը ներառող բանաձևի քննարկմանը։ Քաղաքագիտական շրջանակներում ռիսկեր են տեսնում, որ Լամերտի հայտարարությունից հետո եւ Գաուքի հայտարարությունը դա մի քայլ էր, որպես 100-ամյակին հայոց ցեղասպանության 100-ամյակին ընթառաջ, եւ ռիսկեր են տեսնում, որ այդ բանաձևը այդպես էլ մոռացված կմնա տարբեր հանձնաժողովներում։ Դուք կիսում եք այդ տեսակետերը, տեսնում եք արդյոք ռիսկեր։ Mr. Ambassador, the question is to you. Despite the provided clarifications about the process and the bill that is in Bundestag right now, there are opinions, and despite the statement of the President and the debates that took place in the Parliament, there are people who see risks that these were the steps that were taken in the framework of that were taken towards the April 24th, which is and the 100th anniversary of the genocide, but there are fears and risks that there these talks, these debates will not grow into real political decision. Do you see such risks? As I said, we are in the process. I cannot foresee the future, what will be the final result of it, but we are working on it, and this is what I can say at the moment. Ինչպես ասացի, մենք հիմա գործընթաց է տեղի ունենում, եւ ես չեմ կարող իմանալ, թե սրա վերջը ինչ կլինի, պիտի տեսնենք։ Պարոն դեսպան, մեզ ուղիղ հերթականությամբ հետևող հեռուստադիտողները այսպեսի հարց են ձեզ ուղել, ուզում են իմանալ, թե որքան գումար է ծախսվել ծրագրի իրականացման համար։ Mr. Ambassador, our audience that follows us online has this kind of question. They would like to know how much was the funding for this project? Դուք ճիշտ եք, գումարը շատ կարևոր է։ Indeed, money is very important. I have your figure, but I don't know if it covers the whole project or some others. Is that the right figure? I think so. Around. I think this is the old, but okay. The old. It's around 900. Around 850,000 euro. Իսկապես, այսինքն գումարի հարցը շատ կարևոր է, եւ ընդհանուր բյուջեն ծրագրի եղել է մոտավորապես 850,000 եվրո։ Հարգելի գործընկերներ, այլ հարցեր կան։ Եթե ոչ, ունեք հարցեր։ Խնդրեմ ներկայանաք եւ ձեր հարց ուղեկցանք։ Times-ը Մարիամ Պետրոսյան, հայ-թուրքական սահմանը Թուրքիան փակեց Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության ֆոնի վրա, եւ այսօր էլ չի բացում, փոխկապակցելով այդ երկու հարցերը, ի պաշտպանություն Ադրբեջանի, սպասում է միջև հարցը լուծի ի պաշտպանություն Ադրբեջանի։ Հիմա ո՞նց է պատկերացնում հասարակությունը ազդի նման քաղաքական որոշումը փոխելու հարցում։ Ինչպես է այս դեպքում պատկերացնում։ Հարց ուղղում եմ եւ Թուրքիայի ներկայացուցչին եւ Գերմանիայի դեսպանին։ Madam Petrosyan, the question is both to the ambassador and to Ayşe. Turkey closed the Armenian-Turkish border in response to the conflict between Armenia and Azerbaijan, and the border has been closed, is closed till now. Okay. Okay. It was my fault. The thing that the question said Azerbaijani conflict, and I translated the Armenian Azerbaijan. Anyway, the question is
Given this kind of political decision, how do you see what civil society can do to influence it? No, I mean in general. What is the might of civil society to influence this kind of upwards political project? I just arrived a couple of weeks ago. Actually, I started my job 2 weeks ago. So I'm very hesitant to give you an exact answer to this. It's very complex, and also the involvement of the civil society. So please understand that I don't give you a very concrete answer on that. Maybe somebody who's a little bit longer here in this region. Ես երկու շաբաթ առաջ եմ իրականում սկսել իմ գործունեությունը Հայաստանում եւ ես հիմա շատ դժվարանում եմ այս հարցին կոնկրետ պատասխան տալ։ She asks, so in a sense, you are not really aware of the causes and conflict, but you are advocating for reconciliation. A sense. Okay. What she says is that you are not fully causes and consequences of the conflict. As Germany are advocate for Թուրքիան Հայաստանի հետ սահմանը փակեց ադրբեջանական կոնֆլիկտի ֆոնին ի պաշտպանություն Ադրբեջանի։ Հիմա նույնպես այդ հարցը կարգավորման կապում է խնդրի կարգավորման հետ ու 2009-ի այդ հաշտեցման պրոցեսը ձախողվեց հենց այդ պատճառով։ Հիմա ինչպես եք պատկերացնում հասարակության ազդեցությամբ այդ խնդրի լուծումը։ Ես հոր Ղարաբաղյան կոնֆլիկտի լուծումը շատ հեռու է։ Սահմանի բացումը հասարակության ազդեցությամբ, ասում եմ, ոնց է պատկերացնում, երբ որ Ղարաբաղի պատճառը, որի համար ԱՄՆ-ը խախտել է, այլ է։ Էդ եք չի ասում։ Այո։ So Turkey closed the Turkish-Armenian border in an act of solidarity towards Azerbaijan. Given this reality, given this assistance, political assistance to Azerbaijan, and given that the genocide issue and the border issue are very linked to this, how do you see what civil society can do to influence these sort of decisions? Maybe ուզում եմ վստահ լինեմ, ձեր հարցը հետևյալն է։ Քանի որ Թուրքիան սահմանը փակել է ադրբեջանական կոնֆլիկտի պատճառով, ես մեծ պատճառով չի բացում, ոնց եք պատկերացնում ծրագրերը, շատ ավելի ուշ է Խարաթյանի հարցման դեպքում։ I think this question is directed to civil society, and I cannot speak for civil society. Yeah. It's not to ambassador only, but the question is precisely the reason for closing the border is not related to genocide. It is related to Karabakh. So what do you think? How can civil society influence the border opening if it is related to Karabakh and not the genocide? First, is it? Wow. This woman. Is it on? Yeah. First, I think civil society can influence everything because we are those who give our vote at the elections, and it depends from us who will be next government. And not only in means of elections, also in means of protests, of wishes, of the things we expect from the government. Նախ ես կարծում եմ, որ քաղաքացիական հասարակությունը իրականում ամեն ինչի վրա ազդեցություն ունի, որովհետև մենք ենք այն մարդիկ, ովքեր ընտրում են կառավարությունը։
եւ կախված նրանից, այսինքն թե մենք ում ենք ընտրում, մենք նաեւ փորձում ենք հետամուտ լինել մեր պահանջներին ու ձևավորել այլ քաղաքականություն մեր պահանջներով, մեր հետևողականությամբ եւ մեր ընտրության արդյունքներով. And I think the it is a little bit or it is somehow related to the genocide. I think if there was not this this burden of the genocide, it would be much more harder to close a border. Կարծում եմ, որ իրականում սա կապ ունի ցեղասպանության հետ, որովհետև եթե չլիներ ցեղասպանությունը, սահմանը փակելը շատ ավելի դժվար պիտի լիներ. It would not be accepted by broad part of the peoples of Turkey that the border is closed. It would not be accepted in the Եթե չլիներ սա չլիներ ցեղասպանության հարցը, հասա թուրք հասարակության մի զգալի մաս չեր ընդունի փակ սահմանի փաստը, չեր հաշվի այդ մտքի հետ. It would not be accepted in the parliament that a government closes a border. Մեր ազգային ժողովը չեր ընդունի, որ կառավարությունը փակում է որևէ սահման. Without the genocide, I think it was possible to close the border or to keep the border closed because there is the genocide and because there is the denial, and denial is very hard today because the peoples are reading, they are reading in internet, they are speaking, they know. Կարծում եմ իրականում սահմանը փակ պահելը շատ ավելի դժվար կլիներ, եթե չլիներ ցեղասպանության հարցը, որովհետև դա է այն, ինչ ազդում է մարդկանց վրա, եւ քանի որ ժխտողականության քաղաքականությունը դեռևս կա, այն ամենանիվ կարծում եմ, որ այն դժվար է պահել ժխտողականությունը, որովհետև մարդիկ այսօր ինտերնետից են օգտվում, շատ այլ բաներ են կարդում եւ իմանում են ինչ է իրականում տեղի ունեցել, ինչ է եղել։ Peoples of Turkey know about the genocide, and somehow the governments try to run away. Քանի որ մարդիկ արդեն գիտեն ինչ որ բան ցեղասպանության մասին, կառավարություններն էլ փորձում են փախչել. And if the borders are closed, it will be much things will be much more clearer for the peoples in Turkey because they have a kind of pre-knowledge. The generations of today have a kind of pre-knowledge of the genocide. They are open or if they are closed? You said if the border is closed. Now, in this situation, they have a kind of pre-knowledge. Everyone knows there is something that shouldn't be, and there is a guilt. Ասում եմ Թուրքիայում այսօր կարծես թե ինչ որ նախագիտելի կա, ամեն մեկը գիտի, որ ինչ որ բան հաստատ տեղի ա ունեցել, ու կա մեղքի զգացողություն. But դա ոնց որ բան չի, but they don't know exactly, բայց չգիտեն թե իրականում ինչ ա եղել եղելությունը. But with the open, when the borders are open, I think many people from Armenia will come. Իսկ եթե սահմանները բաց լինեին, շատ մարդիկ Հայաստանից կգային Թուրքիա. There will be a real dialogue. Իրական երկխոսություն տեղի կունենար. And we will have a totally different situation. Եվ մենք միանգամայն այլ իրավիճակում կլինեինք. And so the governments are running away. They don't want to. I think կառավարությունը փախչում է նաև այս հարցից, ինքը չի ուզում բացի սահմանը, որտեղ փախչում է այդպիսով այդ հարցից. So I think DVB International is not only supporting civil society dialogue between Turkey and Armenia or between Georgia and Armenia, but we are also working with the civil society or people from Azerbaijan. Որպես DVB International կարող եմ ասել, որ մենք ոչ միայն օժանդակում ենք երկխոսության գործընթացին Թուրքիա-Հայաստանի քաղաքասարակության միջև, Վրաստանի-Հայաստանի միջև, այլ նաև աշխատում ենք Հայաստան-Ադրբեջան։ I'm just saying, I'm acknowledging that these conflicts of the regions are, most of them are interlinked. Ուզում եմ պարզապես ճանաչել, որ այս ռեգիոնի կոնֆլիկտների մեծ մասը շատ ամուր փոխշաղկապած են իրար հետ։ So we try with different projects to work also with friends and colleagues from Azerbaijan and try to bring the civil societies of all these countries and republics together.
That's very difficult, as you can imagine. Տարբեր ծրագրերի միջոցով քաղաքասարակություններին բերել ինչ-որ ընդհանուր հարթակ այս երկրների եւ աշխատելու հնարավորություն ընձեռնել եւ դա շատ դժվար է. We are an organization of civil society. We work with civil society. We are not working with politicians or official policies. Մենք քաղաքասարակության կառույց ենք, մենք աշխատում ենք քաղաքասարակությունների հետ, մենք չենք աշխատում կառավարությունների կամ պաշտոնական քաղաքականությունների հետ. But you should take into account political issues. Oh, I'm taking into account political issues. That's why I'm sitting here at the moment and answering to your question. Եվ պատասխանում եմ ձեր հարցերին. Thank you. Եվ մի հարց այս թեմայի շրջանակում, բայց կխնդրեմ բարձրախոսել։ Այսօր աշխարհակաղակական այդ իրավիճակը, որ տիրում է թեկուս Թուրքիայում, թեկուս իսլամական պետության այդ ամեն ինչը, այդ վտանգները հաշվի առել եք, որ ասենք հանկարծ հայ-թուրքական սահմանը բացի, ինչ վտանգներ։ Given the current geopolitical situation in the region, Islamic State and all that developments, Islamic State and all that developments in Turkey, have you taken this into account? When so the situation is already changed now, have you taken this into account when initiating this project? Everybody, whoever takes it. So first of all, DVV International is not only working on rapprochement between Turkey and Armenia. As I already said, we are also working, for example, with refugees from Syria. We are, with our partner organization, having two centers of adult education and youth education in Kirkan and in Nizip. So we are very aware of the situation, I think, in Turkey. Aisha can say more on that, but I'm just saying it's not that we are only like... We are concentrated on this project. So we do many things in Turkey, many other things. So I think we are quite aware. For PSTTV International, մենք աշխատում ենք ոչ միայն Հայաստան-Թուրքիա մերձեցման կամ հաշտեցման ուղղությամբ, այլ շատ այլ ծրագրեր ենք իրականացնում, այդ թվում նաև ուղղված Սիրիայի փախստականներին, օրինակ երկու մեծ կենտրոն ունենք Նիզիպում, այնտեղ փախստականներին բավականին մեծ ծրագրեր ենք իրականացնում իրենց համար։ Ուզում եմ այս ասել նշել, որ հասկանաք, որ մենք մենակ այդ ոլորտում չենք եւ դա նշանակում է, որ մենք բավականին լավ տեղյակ ենք իրավիճակից եւ փոփոխվող իրավիճակից։ But definitely, I mean, we have also ad hoc changed the plans because the security situation or the situation in Turkey has changed very quickly. But the harke մենք նաեւ ստիպված ենք լինում հանկարծակի արագ որոշումներ կայացնել, որտեղ իրավիճակը Թուրքիայում շատ արագ է փոխվում։ Օրինակ մեր ռեակցիան դրան արդեն ասեց ինքը նախապես, որ ծրագիրը No, we don't work like the Soviet Union in five-year plans, but in three-year plans, and we are very flexible reacting to the situation. I think that մենք սովետական միության նման հինգամյա պլաններով չենք աշխատում, մենք արագ արձագանքում ենք փոփոխվող իրավիճակին։ Շնորհակալություն, շարունակելով աշխարհակաղակական կարևորագույն խնդիրներին անդրադարձը, պարոն դեսպան, եւս մեկ հարց, մերձավոր արևելքում հաշվի առնելով իրադարձությունները եւ փախստականների ներհոսքը եվրոպական երկրներ, Եվրոպա, ինչ է կարծում եք ձեր խնդրի ձեր մեկնաբանությունը հնչեցնել խնդրի վերաբերյալ, ինչպիսին պետք է լինեն Եվրոպայի քայլերը այդ խնդրի լուծման ուղղված։ Just this is in continuing the questions about the geopolitical situation in the region. The question is for you, Mr. Ambassador. Again, but this was not kind of about the project actually. Do you want to take it? Should I translate, or you don't feel like taking? No, but it was about refugees going to Europe. That is the question she has. Do you want to take it or no? If you want to take it, okay. Մի հատ հարցը նորից կասեք, որ գնում եք ինչ այս խնդրի լուծումը ինչպես եք դասում Եվրոպան ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկի How do you see the solution to this problem? What should Europe initiate about refugees or migrants as it is mostly in European media going to Europe? This is indeed a very complex question. First of all, yes, it's a challenge for Europe, especially for the European Union, for Germany. There are many crises in the world. We have to deal with it. Now a big number, especially from Syria, knock at the European door. I think we cannot close it. Germany is ready to take responsibility. It has
Շատ բարդ հարց է իրականում եւ իրավիճակը շատ բարդ է։ Գիտեք, որ մեր դռները ծեծում են եւ մենք չենք կարող մեր դուռը փակել եւ Գերմանիան արդեն պատասխանատվություն է վերցրել այդ առումով։ We take particular responsibility because of our past. Այդ պատասխանատվությունը հիմնական կապված է մեր անցյալի հետ։ And when you've seen the pictures in the last weeks, the attitude of the big majority of Germans towards refugees. Եվ եթե հետևել եք նախորդ շաբաթվա նկարներին, գերմանացիների մեծամասնության վերաբերմունքը փախստականների հանդեպ, it shows that the German society is an open one and we are ready to help. Ցույց այդ նկարները ցույց են տալիս, որ Գերմանիայի հասարակությունը բաց հասարակություն է եւ մենք պատրաստ ենք օգնել. But it's not a challenge alone for Germany, it's a challenge for the whole European Union. Բայց դա մարտահրավեր չէ միայն Գերմանիայի համար, այլ մարտահրավեր է ամբողջ Եվրոմիության համար։ And one of the concept ideas of the European Union is solidarity. Եվ ինչպես Եվրոմիության հիմնական գաղափարներից մեկը դա solidarity-ն է։ And so the consequence out of it and one of the solution is that we need a more coordinated and effort for a joint European a policy on refugees. Եվ որպես դրա հետևանք մենք կարիք ունենք ավելի համակարգված մոտեցման համատեղ եվրոպական քաղաքականության առումով փախստականների հանդեպ. It's a big challenge for everybody, but it could lead also to the further development of the European Union. Սա բոլորի համար մարտահրավեր է, սակայն դա նաև կնպաստի Եվրոմիության ավելի հետագա զարգացմանը։ But one point is very important from the there are different types of those who arrived in Germany. Ուղղակի մի նկատառում Types of people who arrived in Germany. Եվս Գերմանիա ժամանած մարդիկ շատ տարբեր տեսակի են։ There are quite a big number of those who come from countries where there's no political persecution. Or no civil war. Բավականին մեծ է այն մարդկանց թիվը, որոնք եկել են երկրներից, որտեղ ոչ քաղաքական հետապնդումներ կան, ոչ էլ քաղաքացիական պատերազմ կա. And there is also a big number from countries where a civil war like a war like in Syria. Եվ իհարկե մեծ է նաև այն մարդկանց թիվը, ովքեր եկել են այնպիսի երկրներից, որտեղ քաղաքացիական պատերազմ է ընթանում, ինչպիսին է օրինակ Սիրիան։ So it's important to distinguish between these two groups. The first group there's no reason and that they come to the European Union and the chance to get political asylum tends to be to go to zero, for example, those who come in from the West Balkans. Կարևոր է տարբերակել այս երկու խմբերը եւ հասկանալ թե ու մենք մենք ապաստան դրամադրում եւ փոխել օրինակ վերաբերմունքը նրանց հանդեպ, ովքեր արևմտյան Բալկաններից են գալիս, որտեղ շատ So one should distinguish between these two groups to find a comprehensive solution. Այսինքն որևէ մեկը պետք է այն մարդով, որ քաղաքականության իրականացնում, պետք է տարբերակի այս երկու խմբերը, որպեսզի կարողանա համապարփակ լուծում գտնի։ Just one small clarification. Գործենք միասին ծրագրի ֆինանսավորման աղբյուրը ո՞րն է։ Գործելով I will answer it. Okay. Գերմանիայի արտգործ նախարարությունը question was who is funding the project. I thought that German Foreign Office. Եվ իրականում այնտեղ կա press release-ի տեքստը, այնտեղ նշված է։ Հարգելի բանախոսներ, ամփոփմանը մոտեցնելով մեր ասուլիսը, եթե ամփոփիչ խոսք ունեք ծրագրի վերաբերյալ ձեր ակնկալիքների մասին, կարող եք հնչեցնել. To close the press conference, I would like to ask anybody has any summarizing words for it. You can raise it now and then we will close the press conference. Քանի որ ծրագիրը դեռ չի ավարտվել, այսինքն սա ծրագրի ընդամենը առաջին փուլն էր եւ մենք վերջնական, այսինքն ծրագիրը կարող ենք ամփոփել բնականաբար Թուրքիայում ծրագիրը շարունակելուց եւ ամբողջ արդյունքները ամփոփելուց հետո Since this was only the first phase of the project and the project will get finalized after we are done with Turkish part of the project, we can really summarize it only after that.
եւ հուսանք Թուրքիայում իրավիճակը ճիշտ է շատ կկարգարվի որպեսզի մենք կարողանանք այսինքն And I hope that the situation in Turkey gets better so we can continue our work there. Ես ուղակի DVV International Հայաստանի անունից, որտեղ ես տնօրեն եմ DVV International Հայաստանի գրասենյակի, կուզեի ամփոփել, ասելով, որ մենք իսկապես դեռ ընթացքում ենք, որ այս 10 օրը շատ երկար ու հոգնեցուցիչ էր, բայց նաև կարծում եմ շատ արդյունավետ, թե մասնակիցների, թե բոլոր մյուսների համար, ամփոփելով ասեմ, որ մենք շատ հետաքրքիր պատմություններ ենք հավաքել, որոնք կան եւ այս ամսագրում, որը հետո կարծում եմ բոլորի կարող եք ճանոթանալ, եւ նաեւ մեր աջող ցուցահանդեսում, որը հետո նույնպես այցելելու տեսնելու առիթ կլինի։ As the head of DVV International Office in Armenia, I would like to mention that these 10 days have been very under pressure, but also very productive for all of us. We were able to collect really interesting stories, and some they are here in this Road magazine. You can read it. And we also have growing archive, which you can contribute to and can see. Thank you. One final word. My main message is beyond diplomacy, high politics, we should explore all possibilities to bring the people together from Turkey and from Armenia. Be it in this project, very soon we invite journalists from Armenia and Turkey to Germany, also on this topic. Bring the people together. It can complement any efforts on the diplomatic and the high political level. Իմ հիմնական ասելիքը ինքը կուզի մեկ անգամ եւս ձևակերպի իր հիմնական միտքը այն է, որ բացի բարձր քաղաքական մակարդակից կան մարդիկ եւ ծրագրի նպատակը այդ մարդկանց համատեղ ինչ որ բան անելու հնարավորություն տալն է, այդ մարդկանց շփվելու իրար իմանալն է։ Եվ կարծում եմ, որ դա ցանկացած քաղաքականությունից առանձին մի բան է, որ անպայման պետք է անել, եւ դա է ծրագրի հիմնական գաղափարը։ Would German archives open for the society? This is the answers to our questions are in that. Okay. Եվ եւս մեկ համ ներողություն շար բանախոսի Also, last word to the press conference. First, I again want to thank you all here in Armenia for this warm welcoming. This year we have followed the roots of surviving. Next year, when we are in Turkey, we will follow the roots of the deportations. And we are, as DVV Turkey, we are very good linked into the civil society. And I hope and I think that we will be able to make this journey in Anatolia or Western Armenia next year. Հույս ունեմ եւ կարծում եմ, որ մյուս տարի մենք կարող ենք այս ճամփորդությունն իրականացնել Անատոլիայում կամ Արևմտյան Հայաստանում. To also have the point of view of those who are living there, that means of the descendants of the killers. Եվ հույս ունեմ, որ մենք այնտեղ կարող ենք հանդիպել սպանողների, դահիճների ժառանգների հետ. Also of the descendants of the few real heroes. Ինչպես նաև որոշ իրական հերոսների ժառանգների հետ. Who have saved. Ովքեր փրկել են, protected կամ պաշտպանել են իրենց հարևաններին. And I'm sure that we can make this trip next year. Եվ վստահ եմ, որ մյուս տարի այս ճամփորդությունը կկարողանանք իրականացնել։ Շնորհակալություն բոլորի նախագծին, հարգելի բանախոսներ, շնորհակալություն ներկա գտնվելու համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնի տաղավարում հյուրընկալել էինք Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մաթիաս Քեսլերին, DVV International Turkey-ի Այշե Օքրամին, DVV International կազմակերպության տարածաշրջանային գրասենյակի տնօրեն Մաթիաս Քլինգենբերգին, Հազարաշեն ազգաբանական հետազոտությունների հայկական կենտրոնից Հայկա Կաշամյանին եւ մեզ հետ կապ հաստատեց Թուրքիայից պատմության հիմնադրամ Ozlem Çaykender. Thank you to all of you.
and she had one more mentioned who have been hosted here today. Շնորհակալություն հարգելի գործընկերներ ձեր հարցերի համար։ Նաև շնորհակալություն եմ հայտնում մեզ ուղիղ հեռարձակմամբ հետևող գործընկերներին, ինչպես նաև հարցերի համար։ Հաջողություն։